Հայաստանի իշխանությունների հասցեին հրապարակային քննադատություններից և կշտամբանքներից հետո այսօր Մոսկվան անցավ գործնական քայլերի։ Պետդումայի խոսնակը հայտարարեց, թե որոշել են անորոշ ժամանակով հետաձգել հայկական վարորդական վկայականները ճանաչելու մասին օրինագծի քննարկումը։ Դա չի համապատասխանում Ռուսաստանի շահերին, հայտարարել է Վիչեսլավ Վալոդինը։ Посчитали правильным отложить рассмотрение законопроекта о признании. Մենք ճիշտ համարեցինք հետաձգել օրինագիծը, որով հավելյալ արտոնություններ են տրվում։ Քանի որ Հայաստանի ազգային ժողովի պատգամավորները, իշխանությունները որևէ քայլ չեն արել ռուսաց լեզվի կարգավիճակի հարցով։ Բելարուսում, Ղրղստանում ռուսաց լեզվի կարգավիճակը ամրագրված է սահմանադրությամբ, ընդգծել է Վալոդինը, հավելելով, որ Ռուսաստանը նույնն է ակնկալում նաև Հայաստանից։ Մինչ այդ, երեկ էլ ռուսական քարոզչամեքենայի առաջատար առաջին ալիքը եթեր էր հերարցակել Հայաստանի վարչապետին մեղմ ասած քննադատող ծրագիր՝ Նիկոլ Փաշինյան աղետ բերողը վերնագրով։ Գրեթե մեկ ժամանոց հաղորդման մեջ հատուկ շեշտվում էր. Ռուսաստանից տարեկան մոտ 30 միլիարդ ռուբլի է ուղարկվում Հայաստան, Մոսկվան 4 ռազմաբազա Ուկրաինայում ունի Հայաստանի տարածքում և առնվազն 4000 սահմանապահ։ Մոսկվան սպառնում է Երևանին, ասում է իրավապաշտպան Արթուր Սակ Քունցը, ում ռուսական կողմը ներկայացնում էր որպես արևմուտքի գործակալ։ Դա կարող է լինել, օրինակի համար, գազի մատակարարման դադարեցում, կարող է լինել այլ պատժամիջոցներ, ասենք երկկողմանի առևտրային կապերի, գիտենք, որ բավական մեծ ծավալի ապրանքներ, առաջին անհրաժեշտության սննդի ապրանքներ Ռուսաստանից են նաև ներմուծվում։ Դա կարող է լինել փորձեր այստեղ ապակայունացնելու, նա հիմա թուփ միջև տեղական իրենց գործակալների միջոցով հեղաշրջում անելը, չեմ խոսում նաև ռուսական զինված ուժերի ներկայությամբ հանձին ռուսական բազայի միջամտությունը, ուղղակի միջամտությունը, ամեն ինչ հնարավոր է, որտեղ մենք ամեն ինչը տեսել ենք Ռուսաստանի Դաշնության կողմից անցած տարիների ընթացքում, թե Վրաստանի նկատմամբ, թե Ուկրաինայի։ Մոսկվայի և Երևանի միջև տարաձայնություններից մեկն էլ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է։ Երեկ ռուսական առաջին ալիքը հրավիրել էր մի պաշտոնյայի, ով պնդեց, թե մասնակցել է Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի փոխվարչապետների հանդիպումներին, չթաքցնելով, որ ռուսական կողմը նպատակ և ցանկություն ունի անձամբ կառուցել և իր վերահսկողության տակ առնել Ադրբեջանը, Նախիջևանին կապող այդ ճանապարհը։ Вот эти 45 километров маленького называют там Зангезурский коридор. Այդ 45 կիլոմետրը, որը կոչվում է Զանգեզուրի միջանցք, մենք պետք է կառուցենք, եւ մենք չենք հասկանում, թե ինչու է Հայաստանը դեմ։ Это должна была строить Россия. И вот мы когда участвовали внутри, мы не понимали, почему Армения тогда всё это останавливала. Мы всё время задавали вопрос, что не так. Հայաստանը շարունակում է հայտարարել, թե դեմ չէ տարածաշրջանային ճանապարհների բացմանը, պայմանով, որ դրանք կլինեն Հայաստանի օրենսդրության ներքո։ Այս մասին, սակայն, ռուսական կողմից որևէ մեկը որևէ բառ չասաց։ Ընդհանուր առմամբ, ողջ հաղորդումը կառուցված էր մանիպուլյացիաների, սուտ տեղեկությունների և հերյուրանքների վրա։ Ընդ որում, որպես հյուր, ծրագրին մասնակցում էր նաև Երևանի ավականու պատգամավոր Մայր Հայաստան Դաշինքի առաջնորդ Անդրանիկ Թևանյանը։ Ինչպես եք հայտնվել այդ ծրագրում և արդյոք տեղյակեք ինչի մասին է լինելու ծրագիրը։ Հրավիրվել եմ ռուսական առաջին ալիքի կողմից որպես հյուր մասնակցելու և ասել են, որ Հայաստանի վերաբերյալ, Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականության վերաբերյալ ձեր տեսակետներն եմ ուզում իմանալ, ես ուզում եմ համաձայնել։ Իշխող կուսակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանը մինչդեռ ռուսական կողմի վերջին հրապարակային քայլերում վտանգ չի տեսնում, վստահ է, երեկվա ծրագրից հետո վարչապետ Փաշինյանի վարկանիշը բարձրացել է։ Կարծիք եմ, որ ասենք առանց մի դրամ ծախսելու մենք եւս մի քանի տոկոս ավելացեցինք բան երկրի ղեկավարի վարկանիշը մեր։ Այդ կարծիքին եմ։ Առաջ փող ծախսելու բարձացեցինք այդ կոլեկտիվը, որ ասենք նստած էր բանի առջև, հա, այդ ստուդիայում բարձացեց Հայաստանում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի բանը, ռեյտինգը։ Իդեպ, ծրագրում օգտագործված կադրերի շարքում կան նաև ազատության կադրերը, որոնք օգտագործվել են առանց ազատությանը տեղյակ պահելու։